Գալիք երկուշաբթի նոյեմբերի 10-ին Բրազիլիայում Պարա նահանգի Բելեն ավանում գումարվում է COP30-ը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխությունների մասին շրջանակային կոնվենցիայի համաժողովը։ Տասնյակ երկրների ղեկավարներ, աշխարհահռչակ գիտնականներ, փորձագետներ արդեն Բելենում են, որտեղ նոյեմբերի 6-ից 7-ը տեղի է ունեցել գագաթնաժողով։ Դիմելով հյուրերին, Բրազիլիայի նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան ասել է, որ աշխարհը հեռու է կլիմայի հարցով Փարիզյան համաձայնագրի նպատակին հասնելուց։ Այդ փաստաթուղթը կոնսենսուսով ընդունվել է 2015 թվականին Ֆրանսիայի մայրաքաղաքում եւ 2016-ին ստորագրվել է Նյու Յորքում։ 10 տարի անց գումարվող գագաթնաժողովում դառնացած Լուլան փաստում է, որ կլիման պահպանելու միջազգային համայնքի ջանքերը հաջողությամբ չեն պսակվում։ Հսկայական ծավալով ջերմոցային գազ արտանետող երկրների ցանկում առաջինը Չինաստանն է, երկրորդը Միացյալ Նահանգները եւ երրորդը Հնդկաստանը, եռյակը ներկա չէ Բելենում։ ԱՄՆ Փարիզյան համաձայնագրից դուրս է եկել 2020-ին, վերադարձել է 21-ին եւ այս տարի վերստին հայտնել է դուրս գալու մասին։ Լուլայի փոխանցմամբ միջազգային ասպարեզում կլիմայի հարցում անարդար իրավիճակ է։ indivíduo pertencente ao 0,1% mais rico do planeta. Ըստ Օքսֆամի մոլորակի ամենահարուստ 0.1%-ին պատկանող մեկ անձի հաշվով մեկ օրում ավելի շատ ածխաթթու գազ է արտանետվում, քան աշխարհի բնակչության ամենաաղքատ 50%-ին պատկանողի հաշվով ողջ տարվա ընթացքում։ Ամենահարուստներից ավելի մեծ ներդրում պահանջելը օրինական է։ Բազմազգ կորպորացիաների վրա նվազագույն հարկը եւ գերհարուստների ունեցվածքի հարկումը կարող են արժեքավոր ռեսուրսներ ստեղծել կլիմայի փոփոխության դեմ պայքարի համար։ Բելենում են Հարավաֆրիկյան Հանրապետության եւ Ֆրանսիայի նախագահներ Սիրիլ Ռամապոսան եւ Էմանուել Մակրոնը, Բրիտանիայի վարչապետ Քիր Ստարմերը, Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը, տասնյակ բարձրաստիճան պետական այրեր։ Արտանետումների ներկայիս տեմպերով միջին համաշխարհային ջերմաստիճանը 2030-52 թվականներին կբարձրանա Ցելսիուսի սանդղակով 1,5 աստիճանով, համաշխարհային տաքացումը 1 աստիճանով արդեն ծանր հետևանքների է հանգեցրել։ Ծայրահեղ եղանակային պայմաններ, մրրիկներ, երաշտ, փոթորիկներ, հեղեղումներ, ծովի մակարդակի բարձրացում։ Ուստի անհրաժեշտ է զսպել ավելացումը։ Դրա համար պետք է մինչև 2030 թվականը ածխաթթու գազի արտանետումները կրճատել 45%-ով եւ մինչև 2050 թվականը զրոյական մակարդակի հասցնել տաքացումը։ Ստանձնած պարտավորությունները, տրված խոստումները չեն կատարվել։ Դրանից բխող վտանգները սպառնում են համայն մարդկությանը։ Այդ մասին Բելենում ահազանգել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Դառը ճշմարտությունն այն է, որ մենք չկարողացանք ապահովել 1,5 աստիճանից ցածր շեմը։ Գիտությունն այժմ մեզ ասում է, որ 1,5 շեմի ժամանակավոր գերազանցումը սկսած ամենաուշը 2030-ականների սկզբից անխուսափելի է։ Մեզ անհրաժեշտ է պարադիգմայի փոփոխություն, այս գերազանցման մասշտաբը եւ տևողությունը սահմանափակելու եւ այն արագորեն նվազեցնելու համար։ Գուտերեշի խոսքերով նույնիսկ կարճաժամկետ գերազանցումը կունենա ծանրագույն հետևանքներ եւ կարող է քայքայել էկոհամակարգերը, միլիարդավոր մարդկանց ենթարկել անբնակելի պայմանների, սպառնալ խաղաղությանն ու անվտանգությանը։ Աստիճանի յուրաքանչյուր պստիկ տեղաշարժ դեպի տաքացում նշանակում է ավելի շատ սով, տեղահանություն, կորուստներ, հատկապես նրանց համար, որոնք ամենաքիչն են մեղավոր կլիմայի վատթարացման հարցում։ Սա ըստ Գուտերեշի բարոյական ձախողում է եւ մահացու անփութություն։ Այլևս բանակցությունների ժամանակը չէ, ժամանակն է իրականացման եւ իրականացման։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խոսքով զարգացող երկրները պետք է Բելեմից հեռանան կլիմայական արդարադատության փաթեթով, որը կապահովի հավասարություն, արժանապատվություն եւ հնարավորություններ։ Սա նշանակում է ապահովել, որ զարգացած երկրները կատարեն իրենց խոստումը եւ մինչև տարեվերջ ծրագրին տրամադրեն 40 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ծրագրի ֆինանսավորումը պետք է ընդլայնվի 2025 թվականից հետո եւ միջոցները պետք է արագ
հրապարակ տրամադրվեն կլիման փրկելու պայքարի առաջնագծում գտնվող համայնքներին։ Իրավիճակը ծանր է, բայց դեռ կա մոլորակի կլիման փրկելու հույս։ Այդ է նախօրեին կոնֆերանսից առաջ գումարված գագաթնաժողովում ընդգծել Բրազիլիայի նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան։ A terra é única. A humanidade é uma só. Մոլորակի համար լուծում կտան միայն միասնական մոտեցումը եւ բոլոր կողմերի ջանքերը։ Երկիրը մեկն է, մարդկությունը մեկն է, արձագանքը պետք է գա բոլորից եւ բոլորի համար։ Հուսալքվելու փոխարեն մենք կարող ենք միասին կառուցել բարգավաճման եւ հավասարության նոր դարաշրջան։ Muito obrigado. Բելեմում երկուշաբթի օրը գումարվող կլիմայի գագաթնաժողովը կտևի մինչև նոյեմբերի 21-ը։